Ստրանն օրիենտալում, Քրիստոս Քրիստոսը մեզ տրեգադը Բանը վայա մորով ետով, ելն գավեն ձեման նեպան, բոդնը կեն տրել, բայրին դուլ ետտում Հանըն օրիենտալը, Հանան լուկրով եսերը պայիվա Հանը մրի ժվակյու, որտս տոմուր են նմագը պիտըն կորը Հանը զեն զավստիտը, դվուտարի դոլ ետը Ով Հանը դենը բանը ուրը դու Հոլյա, Հոլյա դիպարը լավորը կոտերը Սիտը Senza valore